Ժամը 15-ն է, ազատության եթերը շարունակում է լրատվական թողարկումը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ՀԱՊ կանդամ երկրների առաջնորդները դեռևս չեն լուծել կազմակերպության նոր գլխավոր քարտուղարի հարցը, այս մասին այսօր հայտարարել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հայտարարությունը, թե ռազմական այդ կառույցի գլխավոր քարտուղարի պաշտոնը կզբաղեցնի Բելարուսի ներկայացուցիչը։ Ոչ, հարցը չի որոշվել, այսօր հերքել է Կրեմլի ներկայացուցիչը, երեկ էլ պաշտոնական Երևանն էր հերքել Բելարուսի նախագահի հայտարարությունը։ 2017 թվականի ապրիլից ՀԱՊ գլխավոր քարտուղարի պաշտոնը զբաղեցրած Յուրի Խաչատուրովին Հայաստանում սահմանադրական կարգը տապալելու մեղադրանք է առաջադրված մարտի 1-ի գործով։ Մեկ ամիս առաջ նա ազատվեց այդ պաշտոնից։ Ստեղծված վիճակին այսօր անդրադարձել է Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի ընկեր Գագիկ Ծառուկյանը, մասնավորապես թե արդյոք փորձել է իր կապերը գործի դնելով հարթել Երևանի և Մինսկի միջև ծագած դիվանագիտական սկանդալը։ Բազարյան, մի հարց էլ տեսեք, գաղտնիք չէ, որ Լուկաշենկոն Բելարուսի նախագահը ձեր ընկերն է։ Այո։ Տեսեք, ՀԱՊ քարտուղարի թեկնածուի ընտրության առթիվ փոքրինչ լարվեցին հայ-բելարուսական հարաբերությունները։ Այդ դուք ձեր այդ ջերմ ընկերական հարաբերությունները կարող եք ընկերական հարաբերությունում ինչ-որ բան փոխել կամ պատրաստվում եք? Ուրեմն ես ասեմ, թող ամբողջ մեր հայրենակիցներն իմանան, որ նոյեմբերի 24-ին եղել եմ Բելարուսիայում, հանդիպել եմ Ալեքսանդր Գրիգորիչի հետ, և Ալեքսանդր Գրիգորիչը այսօր սպասում է Հայաստանի կողմից հրավեր, որ նա գա Հայաստան և իր խոսքը ասի, իր մոտեցումը, իր նվիրությունը Հայաստանի և հաջորդի շարունակ։ Երբ է գալու, ասել է ձեզ։ Հայտնի, երբ որ հրավերը կուղարկեն, հղտել կգա, շնորհակալություն։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը քիչ առաջ ավարտեց շրջայցը Գյումրիում ուղևորվելով Սպիտակ։ Երկրաշարժի 30-րդ տարելիցին Փաշինյանը Շիրակի մարզեր ժամանել ուշգիշերին անմիջապես Սանկտ Պետերբուրգից, կառավարական օդանավը վայրեջք էր կատարել Գյումրիում։ Ժորջան, հիմա չէ։ Որտեղ է միացար վարչապետին, որ փողոցում է։ Երկրաշարժի զոհերի նվիրված հուշարձանի մոտից էս վարչապետին միացա և նրա հետ շրջեցի մի քանի վայրեր։ Ինչ հարցեր, ինչ խնդրող էիր դու իրեն մոտեցել։ Խնդիր կներեք, բայց չեմ կարող ասել, անձնականը։ Քանի տարեկան ես? 14։ Բայց ասեցիր, ինչ որ պետք է արեցիր, այո։ Դնանք չես ապրում։ Ինչ խոստացավ վարչապետը, ինչ ասեց։ Վարչապետը խոստացավ իր խնդրին լուծում տալ։ Անուն ազգանդ կասես։ Չալույան Կարա։ Գյումրիում կապրի։ Ախուրյանում։ Դա քրանչաշ։ Մենակ է իրեք է Ախուրյանից, բայց ինչի է իրեք։ Վարչապետի ու շրջեց իր հետը, վարճապետի հետ եսկան տարած շրջեց է, խոսեցիք ամբողջ ընտացքում։ Այը։ Տան հետ էր կատված հնձանքը ուղում։ Ոչ։ Ինչի չես պացում։ Ոչ։ Կներեք բաճապետին։ Բա հիմա կարող ես, ընդանիք ծնողներ ունես։ Այը։
Կեսօրին հենց 11:41 եպ տեղի էր ունեցել երկրաշարժը, անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողի մոտ մեկնարկեց 30-րդ տարելիցի պաշտոնական միջոցառումը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հանդես եկավ ելույթով, հայտարարելով, թե ժամանակն է վերականգնել մարդկանց հույսն ու լավատեսությունը։ Իհարկե, մինչև այժմ աղետի գոտի ասելով, մենք առաջին հերթին հասկանում ենք մարդկանց բնակարանային կարիքները, դպրոցների, մանկապարտեզների շինարարությունը և բացումը, բայց այնուամենայնիվ պետք է արձանագրենք, որ երկրաշարժի արդյունքում ավերվեց Հայաստանի արդյունաբերության համար առանցքային նշանակություն ունեցող մի հսկայական տնտեսական սեգմենտ։ Եվ երբ ասում ենք աղետի գոտու վերականգնում, պիտի հասկանանք ոչ միայն մարդկանց բնակարանային կարիքների վերականգնումը, ոչ միայն դպրոցների ու մանկապարտեզների հանրային նշանակության այլ օբյեկտների վերականգնումը, այլև վերականգնումը այն ողջ տնտեսական հզորության, այն ողջ տնտեսական պոտենցիալի, որ գոյություն է ունեցել Գյումրիում, Սպիտակում, Վանաձորում, Ախուրյանում և ընդհանրապես աղետի գոտու ողջ տարածքում։ Բայց աղետի պատճառած ամենամեծ վնասը թերևս մարդկանց հոգիներում տեղի ունեցած ավերածություններն էին։ Երկրաշարժից շատ ցանցած սկսվեցին աղետի գոտու վերականգնման աշխատանքները, բայց միշտ չէ, որ շենքերին զուգընթաց վերականգնվում էին մարդկանց հույսը, մարդկանց վստահությունը և լավատեսությունը։ Եվ երբ ասում ենք աղետի գոտի, առաջին հերթին հենց սա պիտի նկատի ունենանք։ Երբ ասում ենք աղետի գոտի, առաջին հերթին պետք է նկատի ունենանք, թե ինչքանով է վերականգնված մարդկանց վստահությունը սեփական ուժերի նկատմամբ, ինչքանով է վերականգնված լավատեսությունը վաղվա օրվա նկատմամբ, ինչքանով է վերականգնված հույսը, որ զոհվածների կիսատ թողնված գործերը և երազանքները կդառնան իրականություն։ Ավելի վաղ էլ Գյումրիի քաղաքապետարանի շենքում կառավարությունն արտագնա արտահերթնից անցկացրեց նվիրված երկրաշարժի 30-րդ տարելիցին։ Գործադիրը որոշեց դեկտեմբերի 7-ն այսուհետև նշել որպես հիշատակի և աղետներին դիմակայության օր։ 1988 թվականի այսօրը 9 բալ ուժգնությամբ ստորգետնյա ցնցումները մեծ ավերածություններ պատճառեցին Հայաստանի հյուսիսային հատվածում՝ Սպիտակ, Լենինական, այժմ Գյումրի, Կիրովական, այժմ Վանաձոր, Ստեփանավան քաղաքներում, բազմաթիվ այլ բնակավայրերում։ Երկրաշարժը ըստ պաշտոնական տվյալների խլեց 25,000 մարդու կյանք, 100,000-ավորները մնացին անօթևան։ Մինչև օրս աղետից 3 տասնամյական չի լուծվել մարդկանց բնակարաններով ապահովելու հարցը, ըստ տարբեր տվյալների, միայն Գյումրիում այսօր շուրջ 2800 ընտանիք է ապրում ժամանակավոր կացարանում, Դոմիկում։ Կառավարությունը, սակայն, պարտավորություն է ստանձնել լուծել 498 անօթևան ընտանիքի հարց։ Այսօր կեսգիշերին ավարտվում են նախընտրական քարոշչությունը։ Մի շարք քաղաքական ուժեր հայտարարել են, որ հարգելով երկրաշարժի զոհերի հիշատակը, այսօր դադարեցրել են ընտրական արշավը, հանրահավաքներ չեն անցկացնում, այցելում են Գյումրի, Սպիտակ և Վանաձոր մասնակցելու հիշատակի միջոցառումներին։
Մոտ 50 րոպեից ժամը 16-ին վերաքննիչ դատարանը հրապարակելու է որոշումը, արդյոք սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը նորից կկալանավորվի, թե կմնա ազատության մեջ, բացառված չէ նաև, որ դատարանը բավարարի մեղադրյալ Քոչարյանի պաշտպանների միջնորդությունը և հարցի քննությունը տեղափոխի սահմանադրական դատարան։ Ռոբերտ Քոչարյանին կալանավորելու հարցով դատախազության վերաքննիչ բողոքը դատարանում ներկայացնում էր անձամբ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը, ժամը 16-ին մենք վերաքննիչ դատարանից կունենանք ուղիղ միացում։ Այժմ էլ լրվա միջազգային լրահոսին ծանոթանանք։ Վրաստանի կառավարությունը պատրաստվում է ամերիկյան խոշորագույն ընկերություններից մեկի Amazon-ի հետ համագործակցության համաձայնագիր կնքել, այս մասին հայտնում են վրացական լրատվամիջոցները։ Փաստաթղթի բովանդակությունն առայժմ գաղտնի է պահվում։ Աշխարհի խոշորագույն օնլայն խանութի ղեկավարության հետ Վրաստանի վարչապետ Մամուկա Բախտաձեն բանակցություններ է վարել սեպտեմբերին Վաշինգտոնում։ Հաղորդվել էր, որ կողմերը քննարկել են մասնավորապես Վրաստանի թվային տեխնոլոգիաների ոլորտում զարգացման հեռանկարները։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարի օգնականի տեղակալ Լորա Քուպերը դեկտեմբերի 4-ից 6-ը ադրբեջանացի ընթացքում քննարկել է երկկողմ համագործակցության խորացմանը վերաբերող հարցեր։ Այս մասին հայտնում է ադրբեջանական Թուրան լրատվական գործակալությունը, վկայակոչելով Պենտագոնի պաշտոնական հաղորդագրությունը։ Թուրանի փոխանցմամբ Քուպերը ադրբեջանական իշխանությունների հետ հանդիպումների ընթացքում նաև վերահաստատել է, որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ Միացյալ Նահանգների հանձնարարությունը աջակցելու Ղարաբաղյան հակամարտության խաղ կարգավորմանը Հելսինկյան եզրափակիչ ակտի հիման վրա, այն է ուժի կամ սպառնալիքի չկիրառման, տարածքային ամբողջականության և ազգերի ինքնորոշման սկզբունքներով։ Ֆրանսիայում դիզվառելիքի գների բարձրացման դեմ բողոքի ակցիաների պատճառով Փարիզի իշխանությունները վաղը այցելուների համար կփակեն Էյֆելյան աշտարակը։ Քաղաքապետարանը Ելիսեան դաշտերում գտնվող ռեստորանների և խանութների սեփականատերերին նույնպես հորդորել է դադարեցնել աշխատանքը։ Շաբաթ օրը նշանակված բոլոր զանգվածային միջոցառումները չեղարկվել են շուրջ մեկ տասնյակ Փարիզյան թանգարաններ, այդ թվում Լուվրը, ցույցերի պատճառով մտադիր են վաղը փակվել, մտավախություն ունենալով ցուցարարների կողմից վանդալիզմի հնարավոր դրսևորումներից։ Ֆրանսիայում երրորդ շաբաթն անընդմեջ տեղի են ունենում բողոքի ակցիաներ դիզվառելիքի հարկերի ավելացումը չեղարկելու պահանջով։ Փարիզում այդ ցույցերին անցյալ շաբաթ օրը մասնակցել է շուրջ 75,000 մարդ։ Այդ օրը բողոքի ակցիաները վերածվել էին աննախադեպ անկարգությունների, որոնց հետևանքով ավելի քան 130 մարդ է տուժել, շուրջ 400 հոգի ձերբակալվել է։ Ամերիկյան լրատվամիջոցների տվյալներով Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը մտադիր է մակում Միացյալ Նահանգների դեսպան նշանակել պետքարտուղարության խոսնակ Հիթեր Նաուերթին, նախկինում ամերիկյան մի շարք առաջատար հեռուստաընկերությունների հաղորդավար և լրագրող Նաուերթը կփոխարինի Նիքի Հեյլիին, ով հոկտեմբերին էր հայտարարել մակում Միացյալ Նահանգների դեսպանի պաշտոնը լքելու մտադրության մասին։ Հիշեցնեմ, ազատությունն արդեն հեռարձակվում է Յուքոմ ցանցով։ Մեր լրատվական հաջորդ թողարկումը ժամը 16-ին է, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։